Gördüğünüz gibi Արցախը մայր Հայաստանին կապող միջանցքն արդեն 87 օր փակած այս հորդային Շուշիի տակ վերած ու լցրած թշնամին հիստերիայի մեջ է Արցախի ներկայացուցիչների հետ երկխոսելու իրականում վերջնագիր ներկայացնելու Ալիևի պլանը գնում է ոչ այն հունով որն ակնկալում էին 3 ամիս Արցախը պաշարելուց հետո Բտուն բո պրոցեսներին başında դայանա Այս բոլոր գործընթացների գլխին կանգնած է այն որ հայերը զենք ունեն Ղարաբաղում եթե նրանք զենք չունենան ոչ ոք Ադրբեջանին դեմ գնալ չի կարողանա Ինտեգրացիա պահանջող թշնամին հիմա խոսում է Արցախայությանը զինաթափելու մասին։ Օրեր շարունակ կրակելուց եւ դիվերսիայից հետո հայրին մեղադրում են դիմադրելու, զենքը վայր չդնելու, դիրքեր ավելացնելու եւ ինքնապաշտպանվելու մեջ։ Bu bir muharebe, bu bir revanş hazırlığıydı. Bas bu kameraları Դա պատերազմի ռևանշի պատրաստություն է, բայց ինչու են տեսախցիկներ տեղադրելու նկարահանում։ Ապացույցներից Բաքվում այսպես վրթովվում են։ Մեղադրում են նաև Ռուսաստանին, որը մերժեց Բերձոլաչինի միջանցքում անցակետի պահանջը։ Խոսում են ռուսների գաղտնի պլանը բացահայտելու մասին ու հայտարարում են, որ Ռուսաստանը Ադրբեջանի դեմ Արցախում նոր պատերազմ է պատրաստում։ Ինդի արդյոք Ռուսիա աչի գայդան։ Հիմա արդեն բացահայտ կերպով ռուս խաղապահ ուժերը բռնել են հայերի կողմը։ Ռուսիա սուրմերամլարը Muharebe bitenden sonra Rus xaqapaghnere paterazmits heto tuyl en tvel vor hayre Lachini mijantskov zenk u zinamaterk tanen Qarabagh yev Zinden Rus xaqapaghneri kentronakan tegakayman vayri glkhavor mutki mot bogoki aktsian irakanatsrel mi khumb artsakhahayer nranq voros zamanak arkhilapakel en xaqapaghneri yelknum mutkhe pahanjelov apahovel artsakhtsineri xaqagh yev anvtang kyankh Vesh mine rusen asum chis tghas tusekini prosto asumnk tser partakanutyun en katarets'ek Եթե Արցախում որևէ մեկը Ադրբեջանի հետ ինտեգրվելու հարց բարձրացնի ու դարձնի իր ներքաղաքական օրակարգի կետ, դա կլինի ինքնասպանություն։ Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանն է ներկայացնում Ստեփանակերտի կուլիսները։ Արցախում չկան մարդիկ, որ իրենց տեսնում են Ադրբեջանի կազմում։ 1-2-3 հոգի, ասենք, միամիտ ծախված, գնված ամեն հասարակությունում էլ կարող են լինել, բայց ընդհանուր մասան իհարկե չի տեսնում իրեն Ադրբեջանի կազմում։ Դա ուղղակի կլինի խայտառակություն։ Եվրամիությունը նախկինի պես մտահոգված է փակ միջանցքով եւ կոչ է անում Ադրբեջանի իշխանություններին ու բոլոր պատասխանատուներին բացել այն։ Եվրամիությունը Հայաստանի եւ Ադրբեջանի կոչ անում շարունակել երկխոսությունը նաեւ երկրների ղեկավարների մակարդակով։ Մենք անհամբեր սպասում ենք Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի աջակցությամբ խաղաղ գործընթացի շարունակությանը։ Լիովին անբավարար է Միացյալ Նահանգների օգնությունը Արցախին եւ Հայաստանին, կարծում է Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը։ Նա դիմել է ներկայացուցիչների պալատի իր գործընկերներին, կոչ անելով 50 միլիոն դոլար հատկացնել Արցախին եւ 100 միլիոն դոլար Հայաստանին։ Բացի այդ, չզինել Ադրբեջանին եւ օգնել Հայաստանին ադրբեջանական էքսպանսիայի եւ ավտորիտարիզմի դեմ պայքարում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։